Հայաստանը Արցախին կապող միակ ճանապարհն այսուհետ Բերձորի միջանցքն է, հայկական զինուժն ու բնակչությունը դուրս է եկել Քարվաճառից։ Իրավիճակը Արցախյան հակամարտության գոտում ռուս խաղաղապահների ներկայացուցիչ Իգոր Կոնաշենկովի հերթական ճեպազրույցը։ Հայկական կորուստների Արցախի կարգավիճակի եւ իրավիճակի հանգուցալուծման մասին վարչապետի հարցազրույցը 10 գործակալությանը։ Օբյեկտիվ եւ սուբյեկտիվ գնահատականներ ռազմական լրագրողի կողմից Սեմյոն Պեգովը Արցախյան պատերազմի մասին։ Ինչ փուլում է գերիների փոխանակման ու անհետ կորածների որոնումների գործընթացը հանդիպում վարչապետի մոտ։ Հարցազրույց Ռուսաստանի Հայերի Միության նախագահի հետ Արա Աբրահամյանը պատասխանել է Արամ Աբրահամյանի հարցերին։ Ինչ է նշանակում Արցախի անկախության բանաձևը, Ֆրանսիայի խորհրդարանն ընդունեց 5 պատգամավորների ներկայացրած օրինագիծը։ Անհրաժեշտ է բարելավել ներդրումային միջավայրը, վարչապետ Փաշինյանը շարունակում է հանդիպումները գործարարների հետ։ Ռազմական դրությունը դեռևս կպահպանվի, ազգային ժողովի հանձնաժողովը մերժեց Լուսավոր Հայաստանի առաջարկը։ Համավարակի վիճակագրական տվյալները կատարվել է 4198 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1563 նոր դեպք։ Մահացել է Դիեգո Մարադոնան, արգենտինացի լեգենդար ֆուտբոլիստը 60 տարեկան էր։ Բարի երեկո, եթերում Հորիզոնի գլխավոր թողարկումն է։ Ընդամենը 1 ժամ առաջ Ֆրանսիայի Սենատը հավանություն է տվել Արցախի անկախության ճանաչման մասին բանաձևին։ Բանաձևն ընդունվել է 305 կողմ, 1 դեմ եւ 30 ձեռնպահ ձայներով։ Այն հեղինակել են 5 սենատորներ, ինչ բանաձևի քվեարկությունը լայնածավալ քննարկում է տեղի ունեցել, որի որոշ հատվածներ կներկայացնենք ձեր ուշադրությանը մեր այս թողարկման ընթացքում։ Մինչ այդ Արցախի պաշտպանության բանակի զորամիավորումներն այսօրվանից հեռացել են Քարվաճառի տարածքից եւ այն ամբողջովին անցել է Ադրբեջանի տիրապետության տակ։ Հիշեցնեմ, որ ըստ երակողմ հայտարարության Քարվաճառի հանձնումը պետք է կայանար դեռ նոյեմբերի 15-ին, սակայն հետաձգվել էր։ Արցախի տեղեկատվական շտաբը տեղեկացնում է, որ այսուհետ Արցախի հանրապետություն մուտք գործելն ու հանրապետությունից ելք կատարելը հնարավոր է միայն Բերձոր-Ստեփանակերտ ավտոճանապարհով։ Նոյեմբերի 9-ին ընդունված երակողմ հայտարարության համաձայն Սոտք-Մարտակերտ ավտոճանապարհը բարն արդեն փակ է։ Վերջին մեկ օրվա ընթացքում Արցախը վերադարձել ավելի քան 2000 բնակիչ, նոյեմբերի 14-ից մինչ այժմ ռուս խաղաղապահների աջակցության վերադարձողների թիվը կազմել է ավելի քան 15000, այդ մասին հայտնել է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Իգոր Կոնաշենկովը։ Նա հայտնել է նաև, որ շփման գծի երկայնքով պահպանվում է կրակի դադարեցման ռեժիմը։ Круглосуточный мониторинг обстановки и контроль за соблюдением режима прекращения огня в северной и южной зонах ответственности российским миротворцам ведется на 23 наблюдательных постах. Ռուս խաղաղապահների պատասխանատվության տակ գտնվող հյուսիսային ու հարավային հատվածներում շուրջօրյա մոնիտորինգն ու կրակի դադարեցման ռեժիմի վերահսկողությունը իրականացվում են 23 սկման կետերում։ Կրակի դադարեցման ռեժիմը պահպանվում է շփման գծի ողջ երկայնքով։ Մեկ օրվա ընթացքում Հայաստանի տարածքից խաղաղապահների աջակցությամբ Արցախը վերադարձել ավելի քան 2000 փախստական։ Մշտական բնակության վայր ընդհանուր առմամբ վերադարձել է ավելի քան 15000 բնակիչ, որոնք ավելի վաղ ռազմական գործողությունների պատճառով ստիպված են եղել լքել իրենց տները։ Սոցիալական ենթակառուցվածքների եւ բնակելի տների վերականգնման հարցում Լեռնային Ղարաբաղի բնակիչներին օգնություն ցույց տալու նպատակով ռուսաստանցի խաղաղապահների կողմից ապահովվել է մոտ 3000 տոննա շինանյութի տեղափոխումը Ստեփանակերտ։ Հումանիտարական ազերծման կենտրոնի կողմից իրականացվել է պայթունավտանգարարկաների մաքրում մոտ 1 հեկտար մակերեսի եւ 1.5 կիլոմետր ճանապարհի վրա։ Ստեփանակերտում 78 շենք է ստուգվել, այդ թվում դպրոց եւ ջրի մաքրման ու ֆիլտրման կայանը։ Ռուսաստանի մի խումբ ռազմական բժիշկներ Խաբարովսկից տեղափոխվել են Լեռնային Ղարաբաղ խաղաղապահ զորախմբի բժշկական աջակցության կազմակերպման եւ տեղի բնակչությանը բժշկական օգնություն ցուցաբերելու համար։ Ընդհանուր առմամբ Արցախ կտեղափոխվի 122 ռազմական բժիշկ, 54 միավոր ավտոմոբիլային եւ հատուկ տեխնիկա, ինչպես նաեւ 66 տոննա անհրաժեշտ նյութեր։
Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հարցազրույց հետ տվել ռուսական 10 լրատվական գործակալությանը։ Վարչապետը կիսվել է Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման գործընթացի մասին իր պատկերացումներով, խոսել է փախստականներին վերադարձնելու ուղղությամբ ձեռնարկվող միջոցառումների մասին, անդրադարձել նաև Եռակողմ փաստաթղթի ստորագրումից հետո Հայաստանում ստեղծված ներքաղաքական իրավիճակին։ Զրույցը սկսվում է Լեռնային Ղարաբաղում ռուս խաղապահների տեղակայման ժամկետների մասին հարցով. Ինչ չափորոշիչներից ելնելով է սահմանվել 5 տարի ժամանակահատվածը և ինչ պետք է արվի այդ ընթացքում։ Իր պատասխանում վարչապետը նախ և առաջ ընդգծում է անվտանգության երաշխիքների ստեղծումն ու կայունությունը տարածաշրջանում։ Քանի որ Ղարաբաղյան հակամարտությունն արդեն շատ երկար է ձգձգվում, ես չեմ կարծում, որ ռուս խաղաղապահների տարածաշրջանում առաքելության ժամկետը կսահմանափակվի 5 տարի ժամկետով։ Այսինքն հնգամյա ժամկետը գործընթացի միայն սկիզբն է։ Կարծում եմ և հուսով եմ, որ ռուս խաղաղապահները հաջող կգործեն և կկարողանան իրականացնել այս առաքելությունը։ Իսկ ինչպիսին են փոփոխված պայմաններում վարչապետի մոտեցումները Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցի հետ կապված, զրուցավարը հիշեցնում է, որ Եռակողմ փաստաթուղթը չի ենթադրում կարգավիճակի խնդրի լուծում։ Վարչապետը ընդգծում է, որ իրականում կա կոնսենսուս, համենայն դեպս ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների շրջանում և Հայաստանը համաձայն այն տեսակետի հետ, որ բանակցային գործընթացը պետք է շարունակվի Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում։ Բանակցային գործընթացը պետք է ամբողջությամբ վերականգնվի, բայց այս պահին կան ավելի հրատապ խնդիրներ, որոնք պետք է լուծվեն։ Ես նկատի ունեմ գերիների կալանավորվածների լիարժեք փոխանակումը։ Կա անհայտ կորածների հարց, կա մահացածների մարմինների փոխանակման հարց։ Կարծում եմ, որ այս պահին մենք պետք է կենտրոնանանք այս խնդիրների վրա։ Ինչպես է վարչապետը գնահատում ներքաղաքական իրավիճակը երկրում և արդյոք այն չի սպառնում ձեռք բերված պայմանավորվածությունների կատարմանը։ Վարչապետի գնահատմամբ ընդդիմության կողմից արված կոչերը մեծ արձագանք չեն ստացել հասարակության լայն շրջաններում և իշխանության հարցը կարող է լուծվել միայն ժողովրդի կամքով։ Դրա ամենաժողովրդավարական ճանապարհ ընտրություններն են, նկատում է զրուցավարը։ Ինչպես է գնահատում վարչապետը արտահերտ ընտրությունների հնարավորությունը։ Հայաստանի Հանրապետության կառավարության և բոլոր քաղաքական ուժերի առաջնային խնդիրը պետք է լինի Հայաստանի Հանրապետության կայունության և անվտանգության ամբողջական վերականգնումը։ Ես նկատի ունեմ ոչ միայն ներքին անվտանգություն, այլև արտաքին։ Ես հրապարակել եմ ճանապարհային քարտեզ և հաջորդ 6 ամիսների ընթացքում մենք պետք է աշխատենք իրավիճակը կայունացնելու ուղղությամբ։ Ես նկատի ունեմ քաղաքական իրավիճակը, անվտանգության իրավիճակը, տնտեսական կայունությունը։ Դրանից հետո մենք խորհրդակցենք մեր հասարակության, մարդկանց, քաղաքական ուժերի հետ և կորոշենք, թե ինչ պետք է անենք հետագայում։ Վարչապետը ընդգծում է, որ ինքը դժգոհ է այն իրավիճակից, որը ունենք, բայց նաև պետք է հասկանալ, թե ինչ այլ ընտրանքներ կան։ Պետք է աշխատել ոչ թե իրավիճակն ավելի սրելու, այլ կայունացնելու, բարելավելու համար։ Զրուցավարի հաջորդ հարցը տնտեսական և հումանիտար խնդիրների մասին է։ Հանրապետությանը հասցված տնտեսական վնասի գնահատականներ կան, նաև զոհերի, անհայտ կորածների, փախստականների, անօթևան մնացածների, տուժածների մասին։ Արդյոք կան գնահատականներ։ Մենք պարբերաբար հրապարակում ենք զոհերի թիվը։ Դժբախտաբար կամ բարեբախտաբար մենք ունեցել ենք դեպքեր, երբ պաշտոնապես հայտարարվել է, որ անձը մահացել է, բայց պարզվել է, որ նա ողջ է։ Եվ հիմա շատ կարևոր է զգույշ լինել այս հարցում։ Մենք իհարկե չենք պատրաստվում ինչ-որ բան թաքցնել և մեր քաղաքացիները կունենան ամբողջական տեղեկատվություն։ Ինչ վերաբերում է անհայտ կորածներին, մենք ունեցել ենք դեպքեր, երբ մարդիկ անհայտ կորած են համարվել, բայց հետո պարզվել է նրանց գտնվելու վայրը։ Նրանք վերադարձել են և պարզվել է, որ ինչ-ինչ հանգամանքների պատճառով նրանք պարզապես չեն կարող կապվել իրենց հարազատների կամ ընկերների կամ պաշտոնական կառույցների հետ։ Այժմ ընթանում է այս բոլոր հարցերի հստակեցման գործընթացը։ Իհարկե մեծ աշխատանք է տարվում անհայտ կորածների հնարավոր տեղերը գտնելու ուղղությամբ։ Հիմա, ինչպես ասացի, շատ կարևոր է գերիների և կալանավորվածների փոխանակումը։ Այս հարցերի շուրջ մենք սերտ համագործակցում ենք Ռուսաստանի կառավարության հետ։ Ես սերտ կապի մեջ եմ Ռուսաստանի նախագահի հետ, խաղաղապահները նույնպես շատ ակտիվ ներգրաված են այս գործընթացում։ Ես ուզում եմ ասել, որ այս պահին սխալ է թվեր հրապարակելը, քանի որ դրանք 100%-ով ճշգրիտ չեն լինի։ Այսպիսով մեր քաղաքականությունն այն է, որ մենք թվեր հրապարակենք, բայց նախ պետք է տեղեկատվությունը ստուգվի, վերստուգվի, քանի որ այստեղ մենք գործ ունենք մարդկային ճակատագրերի, հույզերի հետ և պետք է շատ զգույշ լինել։
Ինչ վերաբերում է տնտեսական վնասներին, ապա վարչապետի խոսքերով իրավիճակը բարդ է ինչպես ամբողջ աշխարհում և զարգացել է դեռ մինչև պատերազմը, ու դա պայմանավորված է կորոնավիրուսի համաճարակով։ Այժմ պետք է գնահատել, թե պատերազմը ինչ ազդեցություն ունեցավ տնտեսության վրա։ Պետք է ոչ միայն հաշվարկել վնասը, այլև ձեռնարկել տնտեսական կայունության վերականգնման կոնկրետ քայլեր։ Վարչապետը նշում է, որ իր հրապարակած ճանապարհային քարտեզում կան հստակ քայլեր, որոնք ուղղված են տնտեսական կայունության վերականգնմանը։ Ճանապարհային քարտեզում հստակ նշված է նաև փախստականների խնդիրների մասին։ Արդեն երկու սոցիալական ծրագիր հաստատվել, առաջկայում կընդունվի ևս 5-ը։ Նիկոլ Փաշինյանը արձանագրում է, որ Լեռնային Ղարաբաղի բնակիչների վերադարձի բավականին լավ հոսք կա։ Լեռնային Ղարաբաղի նախագահը 2 օր առաջ հայտարարեց, որ 25,000 բնակիչ արդեն վերադարձել է։ Համոզվում կա, որ տարեվերջին բնակիչների մեծ մասը կվերադառնա, իսկ Հայաստանի կառավարությունը պատրաստ է ստեղծել դրա համար անհրաժեշտ բոլոր պայմանները։ Շատ կարևոր է նշել, որ Ռուսաստանի Դաշնությունը նույնպես մտադիր է քայլեր ձեռնարկել, ապահովելու Լեռնային Ղարաբաղի բնակիչների վերադարձն իրենց տները։ Իհարկե կան շատ տներ, որոնք ավերված են և վերականգնման աշխատանքներ պետք է սկսվեն, բայց նախ անհրաժեշտ է արագ ֆինանսական օգնություն ցուցաբերել այդ մարդկանց, որպեսզի այդ միջոցներով նրանք կարողանան բավարարել վերադառնալու իրենց առաջնային կարիքները։ Արդեն տեսանելի է, թե ինչպես է իրականում տեղի ունենում այս գործընթացը, և սա իսկապես լավ նորություն է։ Արդյոք ակնկալում է վարչապետը փախստականների վերադարձ նաև այն գյուղեր, որոնք հայտնվել են ադրբեջանական կողմի վերահսկողության տակ։ Այո, դա վերաբերում է Լեռնային Ղարաբաղի շրջաններին, և մեր համատեղ հայտարարությունը նախատեսում է այդ մարդկանց վերադարձնել իրենց տները։ Հենց այս կետի համար է, որ պետք է ստեղծվեն հատուկ մեխանիզմներ և անվտանգության հատուկ երաշխիքներ, և ամբողջ գործընթացը պետք է ապահովվի։ Այն պետք է դառնա առաջնահերթություն բանակցային գործընթացում։ Զրուցավարը վերադառնում է ներքաղաքական խնդիրներին, արդյոք բողոքական տրամադրությունները չեն կարող ազդել նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունների վրա։ Չեմ կարծում, քանի որ հայ հասարակությունը համաձայն է, որ այն իրավիճակում, երբ ստորագրվեց այս փաստաթուղթը, չկար իրական այլ ընտրանք, որն ավելի լավը կլիներ մեզ համար։ Այլ հարց է, որ մենք դեռ պետք է վերլուծենք, հասկանանք և պատասխանենք հարցերին, թե ինչու է ամեն ինչ տեղի ունեցել և ինչու մենք եկանք այս իրավիճակին։ Բայց այն փաստը, որ նոյեմբերի 9-ի ժամանակ պարզապես այլ ընտրանք չկար, կարծում եմ, որ այս ընկալումը առկա է հայ հասարակության մեջ։ Ինչ վերաբերում է Եռակողմ փաստաթղթային կետերին, որոնք առնչվում են տնտեսական և տրանսպորտային հանգույցների ապաշրջափակմանը, զրուցավարը հարցնում է, դա կարող է համարվել որպես ելակետ Ադրբեջանի հետ միջպետական հարաբերությունների աստիճանական կարգավորման համար։ Վարչապետը ընդգծում է, որ դա շատ կարևոր կետ է և մոտ ապագայում պետք է դրա վրա կենտրոնանալ։ Պետք է փաստել, որ տնտեսական իրավիճակը տարածաշրջանի բոլոր երկրներում և ամբողջ աշխարհում այնքան էլ լավ չէ, և դա պայմանավոր ված է կորոնավիրուսային համաճարակի հետ։ Այսինքն սա գլոբալ խնդիր է, սա տարածաշրջանային խնդիր է, և իհարկե տրանսպորտային հաղորդակցությունն ապաշրջափակելու վերաբերյալ գոյություն ունեցող քաղաքական համաձայնությունը, սա կարող է դառնալ ելակետ ոչ միայն տարածաշրջանում տնտեսական իրավիճակը փոխելու, այլև մեր տարածաշրջանում տնտեսական զարգացման ողջ տրամաբանությունը փոխելու համար։ Եվ հուսով եմ, որ մենք կարողանանք իրականացնել այն քաղաքական համաձայնությունները, որոնք ամրագրված են համատեղ հայտարարությունում։ Մասնավորապես ես նկատի ունեմ տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակում, երկաթուղիներ և այլն։ Արտակ Հովանեսյան, Հորիզոն։ Որքանով է հավանական այն սցենարը, որ 30 տարի հետո էլ Հայաստանը ռևանշի գնա և վերադարձնի Արցախը, հարցն այսօր ուղղվել է ռազմական լրագրող Սեմյոն Պեգովին, որը լուսաբանել է մարտական գործողությունները։ Պեգովն ասել է, որ դա հնարավոր բան է, բայց այն նոր սերնդի հրամանատարների անելիքը պետք է լինի։ Պատերազմները փոխվում են, Արցախում այս անգամ էլ այն պատերազմը չէր, որին պատրաստվել են 27 տարի առաջ կամ 27 տարի շարունակ։ Փորձագետները խոստովանում են, որ հայ զինվորի ոգին բարձր է մարտի դաշտում։ Այդ դեպքում որն է ձախողման պատճառն Արցախում։ Հարցը պատերազմը մարտի դաշտում լուսաբանած լրագրողին է ուղված՝ Սեմյոն Պեգովով։ Իմ դիտարկմամբ հիմնականում երկու գործոն է դերակատարություն ունեցել։ Նախ, ոչ այնքան սեփական ուժերի գերագնահատումը, որքան հակառակորդի ուժի թերագնահատումը, հատկապես տեխնիկական։ Երկրորդ, տեղեկությունների արտահոսք է եղել, այդ թվում հակաօդային պաշտպանության մասին։ Արդյունքում այն պատերազմի առաջին օրերին փաստացի ոչնչացվել է։ Այս պատերազմում
կարողացել են հաղթել ոչ թե հողի վրա այդ տեխնոլոգիայի հաշվին։ Օթի այդպիսի կիրառության բայրակթարների Արցախի պաշտպանության բանակը պատրաստ չէր։ Հնարավոր էր դա կանխել։ Այո, կարծում եմ, կարելի էր սիրական փորձն ուսումնասիրել, սիրական բանակին բավականին երկար ժամանակ պետք եղավ թուրքական անօթաչու թռչող սարքերին դիմակայելու համար։ Դա Սիրիայում, որտեղ կան ռուսական բանակ և կոնստրուկտորներ, որոնք կարող են օգնել տեխնիկական միջոցների կարգավորումների հարցում։ Թե սա է ասում, թե այն, որ այսպիսի պատերազմ չէր տեսել, աննախադեպ էր։ Սա այն դեպքում, երբ ռազմական լրագրողի փորձը փոքր չէ, անցած ճանապարհն էլ Աֆխազիայից մինչև Եգիպտոսի, Սիրիայի, Կիևի, Ղրիմի ու Դոնբասի մարտական գործողություններ։ Когда ты находишься в Степанаке, դու գտնվում ես Ստեփանակերտում, հասկանում ես, որ դու ոչ մի կերպ ապահովագրված չես ոչնչից։ Կասետային սմերչը կարող է պայթել ամեն վարկյան, ամեն տեղ։ Դու նույնիսկ տարական արձագանքի նկուղում թաքնվելու հնարավորություն չունես։ Եվ իհարկե անօթաչու թռչող սարքերի գործոնը մի առանձին պատմություն է։ Դոնբասում ակտիվ հրետանի է կիրառվել, բայց Արցախյանն այլ է։ Եթե Դոնբասն ինչ-որտեղ կարելի է համեմատել Չեչնիայի, Սիրիայի առաջնագծի որոշ հատվածների հետ, Արցախում նաև անօթաչու թռչող սարքերի կիրառմամբ բոլորովին այդ իրավիճակ էր։ Խոսքը բարձր տեխնոլոգիական ռազմական գործողությունների մասին էր։ Հենց այդ տեխնիկան էր նաև Հադրութը կորցնելու հիմնական պատճառը։ Պեգովը սա ոչ թե քաղաքական, այլ ավելի շատ ռազմական օբյեկտիվ կորուստ է որակում։ Вы знаете, за город шли бои. Так вот, քաղաքի համար ավելի քան 1 շաբաթ մարտեր են ընթացել։ Սկզբում դիվերսանտներ են մտել, նրանցից ոմանք հայկական զինվաճուժերի համազգեստով են եղել, կարողացել են շփվել հայերեն։ Խառնաշփոթ չստեղծելու համար քաղաքից դուրս են բերվել աշխարհազորայինները, քաղաքը պաշտպանել են պաշտպանության բանակի հատուկ նշանակության զորքերը։ Հակառակորդն անցել է հրետանային massայական կրակի անօթաչու թռչող սարքերի կիրառության։ Հատուկ նշանակության ջոկատը ինչ որ պահի նահանջ է կատարել։ Դիվերսանտներն են գործի անցել, հետո նորից հատուկ ջոկատայինները։ Բայց արդյունքում Ադրբեջանի զինվաճուժերի մարդկային ուժն ավելին է եղել, ինչի հետևանքով քաղաքն անցել է Ադրբեջանի հսկողության տակ։ Հադրութի մասով ռազմական լրագրողից մեկ նկատառում կա. քաղաքը Ադրբեջանի վերահսկողության տակ Ալիևի հայտարարած օրը չէ, որ անցել է։ Ադրբեջանի նախագահի Հադրութը գրաված լինելու հայտարարությունից հետո առնվազն 3 անգամ լրագրողը քաղաքում եղել է։ Իսկ եթե ադրբեջանցիներ լինեին, նրան դժվար թե հանգիստ բաց թողնեին։ Քրեական գործ է հարուցվել Պեգովի նկատմամբ, ասում է, գրեթե ահաբեկչության մեջ են մեղադրում։ Ինչևէ, հիմա Շուշիի վերաբերյալ պնդումների մասին։ Moment подписания соглашения в Шуши Համաձայնության ստորագրման պահին Շուշիում Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումներ կային, բայց չեմ պնդում, որ քաղաքն ամբողջովին պաշտպանության բանակի վերահսկողության տակ է եղել։ Ադրբեջանական զինվաճուժեր եւս ներկա են եղել։ Քաղաքի համար մարտեր են ընթացել, մոտ 400 մարդ պատրաստ էին ամսի 9-ի առավոտյան ժամը 5-ին գնալ ու մաքրման աշխատանքներ իրականացնել։ Ինձ համար դժվար է գնահատել Հայաստանի եւ Արցախի ղեկավարության որոշումները, քանի որ միայն նրանք գիտեին, թե որքան է դիմացկունության պաշարը ռազմական գործողությունների համար, գուցե ռեսուրսներն իսկ պես սպառվում էին եւ իրավիճակը կարող էր ել ավելի վատ շրջադարձ ունենալ։ Ինչ կարող է լինել հետո, մասնավորապես ինչ է ծրագրում Թուրքիայի նախագահ Արցախի մասով։ Այս թեման էլ շոշափվեց, հատկապես որ լրագրողը արդեն ասել է, ազդանշաններ է ստանում Սիրիայից, գործընկերների մոնիթորինգն էլ ծա է հաստատում։ Խոսքը գնում է Ադրբեջանին, այդ թվում առանց մարտերի անցած տարածքները թուրքերին էթնիկապես մոտ ազգերի ներկայացուցիչներով վերաբնակեցնելու մասին, այդ թվում թուրքամաններով, որոնք ապրում են Սիրիայի տարածքում։ Սիրիայում թուրքերը բնակչությանը դիմում են կոչով, առաջարկում են կոնկրետ պայմաններ, ֆինանսական օգնություն, եթե ցանկանան Արցախում ապրել։ Քաղաքացիական, այսպես ասած, վերբովկա նույնպես ընդանում է։ Ուժային կորիզն իհարկե կապահովեն նույն գրոհայինները, որոնք որևէ տեղ չեն գնացել Արցախից։ Հայտնի է, որ Իդլիբում Ռուսաստանը վերջին օրերին ակտիվ հարվածներ է հասցնում թուրքամետ գրոհայինների բազաներին։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը հասկանում է, որ Ռուսաստանն ու Սիրիան մինչև վերջ շարունակելու են ճզմել Իդլիբը, իսկ այնտեղ ապրում են մարդիկ, որոնք երազում են Օսմանյան կայսրության վերածննդի մասին։ Ռազմական լրագրողը Գորժ Գայլեր արմատական խմբավորման ակտիվիստների օրինակը բերեց, ավելացնելով, որ Անկարան ձգտում է նրանց ներգրավել սեփական նպատակներին հասնելու համար։ Եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ Իդլիբում երկար տարիների պատերազմից հետո արդեն դժվար է անգամ մեկ ամբողջական գյուղ գտնել, ապա Արցախը կարող է դրախ թվալ Սիրիայի մի շարք բնակիչների համար։ Ժամանակը ցույց կտա, իրավացի է թե ոչ։ Հիմա Արցախում չէ, գնացել է հիշողությունների մի մեծ պաշարով։ Երբ հարցնում են, թե ինչն է հատկապես իրեն հիացրել, պատմում են նախ Արցախում որդեգրված թորներին առաջնագիծ ճանապարհած ռուս տատիկի մասին,
Апа, са. Там я как-то наблюдал картину, вот просыпаюсь. Айсписи ми паткер են ունեցել. Հարավոտյան արթնանում եմ, նայում եմ հյուրանոցի պատուհանից ինչ որ բան է պայթում։ Ամեն առավոտ էր այդպես։ Ադրբեջանի զինված ուժերներ արթնացնում։ Մենք դրան արդեն ադրբեջանական զարթուցիչ անունն ենք տվել։ Կանայք մոտ 50 տարեկան աշխատում էին խանութում, այնտեղ ինչ որ բաներ պայթում, բայց նրանց անգամ քայլերի տեմպը չէր փոխվում։ Այդ մարդիկ իմ սրտում են, այդ պատմությունները նույնպես։ Ափսկեսյան, Հորիզոն։ Թողարկումը կշարունակենք դադարից հետո և կանդրադառնանք հետևյալ թեմաներին։ Ինչ փուլում է գերիների փոխանակման ու անհետ կորածների որոնումների գործընթացը հանդիպում վարչապետի մոտ։ Հարցազրույց Ռուսաստանի Հայերի Միության նախագահի հետ Արա Աբրահամյանը պատասխանել է Արամ Աբրահամյանի հարցերին։ Ինչ է նշանակում Արցախի անկախության բանաձևը, Ֆրանսիայի խորհրդարանն ընդունեց 5 պատգամավորների ներկայացրած օրինագիծը։ Անդրաժեշտ է բարելավել ներդրումային միջավայրը, վարչապետ Փաշինյանը շարունակում է հանդիպումները գործարարների հետ։ Ռազմական դրությունը դեռևս կպահպանվի, ազգային ժողովի հանձնաժողովը մերժեց Լուսավոր Հայաստանի առաջարկը։ Համավարակի վիճակագրական տվյալները կատարվել է 4198 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1563 նոր դեպք։ Մահացել է Դիեգո Մարադոնան, արգենտինացի լեգենդար ֆուտբոլիստը 60 տարեկան էր։ Շարունակում ենք թողարկումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարությունում շարունակում է հանդիպումներն Արցախյան պատերազմի ընթացքում գերեվարված անհետ կորած զինվորականների եւ քաղաքացիական անձանց ընտանիքների անդամների հետ։ Վարչապետը կրկին տեղեկատվություն է ներկայացրել գերիների փոխանակման անհետ կորած անձանց հայտնաբերման ուղղությամբ Արցախի հանրապետության մասնակցությամբ Ռուսաստանի Դաշնության եւ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ տարվող աշխատանքների մասին, լսել ընտանիքների անդամների մտահոգություններն ու պատասխանել նրանց հարցերին։ Պատերազմի ընթացքում գերեվարված զինվորների ու քաղաքացիական անձանց զոհերի աճումների վերադարձի մասին է այսօր խոսել Հայաստանի մարդու իրավունքների առաջին պաշտպան իրավապաշտպան Լարիսա Ալավերդյանը։ Նա ասել է, որ ադրբեջանական կողմը թե նախորդ պատերազմից հետո և թե հիմա խոչընդոտում է այդ անձանց մասին տվյալների հավաքագրմանը, անգամ հետաքրքրություն չի ցուցաբերում իր զոհերի ու գերիների վերադարձի նկատմամբ։ Այսօր ես ունեմ ուղագի տեղից տեղեկատվություն, որ անգամ ադրբեջանական ներկայացությունը միջազգային Կարմիր Խաչի ևս չի կատարում ամբողջական իր պարտականությունները։ Իրանք այսօր թաքցնում են, որովհետև դուք գիտեք, կա, ես էլի ներողություն եմ խնդրում բոլոր ընտանիքներից, որոնք ունեն այդպիսիները, նրանց վերաբերմունքը լինի ողջերին, լինի շատ կներեք մարմիններին զոհվածների, մեզ խում հայտնի է իրենց ձեռագիրը, դրանք բոլորը համարվում են կամ լուրջ հումանիտար իրավունքի ոտնահարում Ժնևյան կոնվենցիաների կամ ռազմական հանցագործություններ։ Հիմա իրենք ձգձգում են, որ հետքերը իրենց հանցագործությունների, լինի դաժան վերաբերմունքի, լինի դա մարմինների պղծման եւ այլն, հետաձգվի, որ ապացույցները ավելի քիչ լինեն։ Դա ընդհանուր ձեռագիրն է Ադրբեջանի։ Հայաստանի Հանրապետությունում Արցախի կառավարության օպերատիվ շտաբը գտնվում է Գարեգին Նժդեհի 23.1 հասցեում։ Արցախի տարբեր շրջանների բնակիչները շտաբ են դիմում բնակարանի, սննդի, դեղորայքի եւ սոցիալական բնույթի այլ հարցերով։ Այստեղ արցախցիներին նաեւ ուղղորդում են խորհրդատվությամբ։ Այստեղ շտաբն է գործում, մենք գրանցում ենք բոլորին, հիմա ճիշտ է առանձին արդեն Հադրութ, Շուշին, Քարվաճար ունեն իրենց շտաբերը, հիմա մենք գրանցում ենք անբնակավայրերը, որ բռնագրավված են։ Աշխատում ենք այդ ուղղությամբ, լսում ենք մարդկանց, խորհուրդներ ենք տալիս, ում որտեղ պետք է գնալ, ընդունարան է ուղղակի։ Ամեն օր կատարում ենք, այդ կան օրալինում մի 152-100 հազար մարդ էլ կա, հիմա ինչքան գնում ենք, այնքան ավելի քիչ է հասկանալի, որովհետև մեծամասամբ գրանցել ենք արդեն, օգնություն ուղարկում են, այդ օգնությունից օգտվում են մարդիկ, մենք հասցեներ ենք տալիս, հեռախոսահամարներ ենք տալիս։ Թողարկման այս հատվածում հեռանկարն է։ Հեռանկարի տաղավարում է Ռուսաստանի Հայերի Միության և Համաշխարհային Հայկական Կոնգրեսի նախագահ Արա Աբրահամյանը, շնորհակալություն պարոն Աբրահամյան։ Ինչպես եք դուք, ինչպես է ձեր կազմակերպությունը բնութագրում տեղի ունեցածը և ինչպես եք գնահատում
պատերազմի արդյունքները։ Գիտեք, շատ պարզ, բայց շատ բարդ հարց եք տալիս, որպեսզի մենք այսօր գնահատական նշանակենք, մեզ պետք է ժամանակ։ Ես մի այլ ձևի, այերիկ մենք անցկացրեցինք կլոր սեղան, ինտելիգենցիայի տարբեր մարդկանց հետ, այս այսպան Երևանում, առաջի խնդիրը, որ ես ելույթ ունեցա, ասի եկեք մենք չասենք ինչ սխալներ են թույլտվել, ինչա կատարվել, մենք բոլորը շատ լավ գիտենք, այն ինչ որ կատարվել է, ինչ էլ որ ասենք, դա բավարար չէ։ Եկեք մենք այդ հարցը թողնենք, ուսումնասիրենք, մի քիչ առ ժամանակ համբերենք, մի քիչ առ ժամանակ անցնի, մենք կասենք, որտեվ մենք բոլորս գիտենք, որ կատարվածը ես չեմ պատկերացնում մի հայ կամ հայի բարեկամ, որ ասի ինչ որ լավ բան է կատարվել։ Միակ լավ բանը, որ ասենք, գիտեք ինչ կա, ոնց որ պատերազմը կանգնելա մարդ չի, դա շատ-շատ լավ դրական է, շատ դրական է, բայց ինչու այսպես կատարվեց, ինչու հիմա, ինչու ոչ ավելի ուշ կամ ոչ ավելի շուտ, դա հարցեր կան, բավականին շատ հարցեր կան, մենք ինձ թվում է, եթե թույլ կտաք, մի քիչ ավելի ուշ ես կպատասխանեմ, որտեվ ժամանակը գիտեմ շատ քիչ է, ես կուզենայի այլ հարցերի ասել, այլ հարցերի պատասխաններ ասեի։ Ամեն դեպքում մենք բավարարված չենք, ամեն դեպքում մեր ասածները, բոլորի ասածները մեկա դա էլի քիչ է, այնինչ որ կատարվելա մեր հետ։ Թող մի քիչ ժամանակ անցնի, մենք կպատասխանենք։ Ռուսաստանի դերի մասին, մի կողմից հայերը իհարկե շնորհակալ են Մոսկվային, որ ուղարկել է իր խաղապահներին, կանգնեցնել է պատերազմը, պաշտպանության տակ է առել մարդկանց, մի մասն էլ դրալով հանդերձ մտածում է, որ Ռուսաստանը հնարավորություն ուներ ավելի վաղ կանգնեցնելու պատերազմը կամ ընդհանրապես թույլ չտալու պատերազմը։ Գիտեք, հարցը շատ լավ հարց է, ես ողջունում եմ, որ պատերազմը նորից եմ ասում կանգնել է, մենք գիտենք բավականին մեծ քանակության բանակ ունեինք, ինչ ասես կարող է լինել, դա շատ մեծ դրական խնդիր է, շատ լավ հարց է լուծել, բայց, մի մեծ բայց կա, ինչու այսօր, ինչու ոչ առաջի օրը կամ հինգերորդ օրը, ինչու մենք նախորոք պատասխանատու մարդիկ, որ երկրի պատասխանատու մարդիկ, վարչապետը, գլխավոր հրամանատարները եւ այլը, իրանք չգիտեին, որ մենք ուր ենք գնում, ինչու մենք այդքան հետաձգեցինք, ինչու իրանք չունեին պլաններ 10 ձևի, որ ասեն երբ ոնց կանգնացնենք։ Դա շատ հարցեր են։ Ռուսաստանի դերը, Ռուսաստանի դերը, ես Ռուսաստանում մենք առաջի օրը, սեպտեմբերի 27-ին բացեցինք շտաբ, շտաբում մենք 4 խնդիր դրեցինք, 4 կոմիտե ստեղծեցինք։ Առաջինը ամեն ինչ անել, որպեսզի պատերազմը կանգնի, երկրորդը թույլ չտալ, որ Ռուսաստանում բախումներ լինեն ադրբեջանցիների եւ հայերի մեջ, երրորդը դա իհարկե գումնտար օգնություններ, չորրորդը իհարկե մենք եթե կարող ենք կամավորնել եւ այլ եւ այլ, եւ այլ, գիտեք, զենք ու զրահ ուղարկելու հարցը, խնդիրներ, մենք բոլոր խնդիրներով ստացեցինք կոմիտե, մենք իրար հետ աշխատեցինք, որպեսզի պատերազմը կայնեին, որպեսզի կանգնացեին ռուսները, պետք է Հայաստանը պատրաստներ բանակցության։ Հայաստանը մինչև վերջին րոպեն ինձ, Հայաստանի իշխանությունները, այդպես ասեմ, մինչև վերջին րոպե հետաձգում էին, պատրաստ չէին։ Եվ որ ասել են, այն ժամանակը սկսել են, որտեղ սկսած ենց առաջի շաբաթից այս խնդիրը կար։ Ես ինքս այ մեր մոտ դրված, այդ մենք ձայնակ մենք կարող ենք ուղարկել, առաջի օրվանից ասել են, մենք պետք է հասկանանք ուր են գնում, մենք պետք է ապագան տեսնենք, մենք պետք չի, որ շոր մեծ գին վճարենք, 5-6000 զոհ տանք, 10-20000 վիրավորներ, եւ դրանից հետո ասեն կանգնացրել ենք, շատ լավ բան ենք արել։ Իհարկե պատրաստ կանգնացնելը կարող էր ավելի ուշ լինել, բայց դա է խնդիրը, որ այսօր ռուսներին մեղադրելը, ես ռուսների պաշտպանը չեմ, ռուսներին մեղադրելը, որ իրանք ավելի ուշ կանգնացրեցին, ես չեմ համարում, որ իրանք են մեղավոր։ Դուք արդեն նոյեմբերի 10-ից հետո հաստատ հանդիպումներ եք ունեցել Ռուսաստանում եւ այնտեղի ներկայացուցիչների հետ եւ հայ համայնքի հետ եւ հայ բիզնեսմենների հետ, ինչ եք մտածում, ինչով կարելի է այս պահից, ինչն է հրատապ, որ օգնեք հայ ժողովրդին։ Գիտեք, մենք երեք կլոր սեղան անցկացրեցինք, 3 խնդիր դրեցինք մեր առաջ։ Առաջինը, 3 ուղություններով մենք պետքա զուգահեռ աշխատենք։ Առաջ ուղությունը դա Արցախն է։ Արցախի բոլոր խնդիրները, ենթակետերը, առաջի ուղությունը, որ ասում ենք Արցախ, մոտ 56 ենթակետեր կան։ Սկսած գերիներից, գերիների հետ վերադարձնելը, մեր հերոս զոհված զինվորների մարմինները հետ տան, բոլոր տեսակները, տակություն, ջերմություն, տների կառույց հետ վերադարձում, այսօր թույլ չտալ, որ իրենց գողանան, այսօր թույլ չտալ, որ անկարգություններ լինեն, այսօր թույլ չտան, որ այդ եղած ստորագրված մի քիչ անհասկանալի պայմանագիրը, որ այդ էլ շեղեն, եղածներ շեղեն, որ մենք այնքան էլ այսօրտեղ անհասկանալի է մեր համար, եւ
տեսնենք ինչ կարող եք, ձա գիտեք հրատապ հարցերա, որ մենք պետք է զուգահեռ աշխատենք, այդ առաջի ուղղությունն է Արցախը, երկրորդը Հայաստանն է, մենք չպետք է մոռանանք Հայաստանը, ես տեսնում եմ այ Հայաստանում ես 3 օր այստեղ եմ, բոլոր հետ շփվում եմ, շատ մարդկանց հետ հանդիպել եմ, եւ պարտիա ղեկավարները եւս չէ ուզենա իրանց մասին ասեի, տարբեր ես եկա մի եզրակացության, որ այսօր Հայաստանը, եւ մենք այդ ուղղությունը խնդիրը դրեցինք, քննարկեցինք, շատ պետք է խնդիրներ կան չլուզված, սկսած կորոնավիրուսից, տնտեսական իրավիճակից, իրանց գիտեք մարդկանց վիճակը լավացնելուց, գիտես հոգեկան վիճակը լավացնելուց, ես տեսնում եմ ինչա կատարվում, մարդկանց շփվում եմ, տեսնում եմ որ շոր այնչի շոր ստրեսի մեջ ենք բոլորս, այո բոլոր ստրեսի մեջ ենք բոլորս, մեկ-մեկ այնպեսի բաներ ենք ասում որ երևի չպետք է ասենք, խնդիրներ կան, բացի դրանից օգնությունը, այսօր մարդիկ ու հետ խոսում են, բոլորը պատրաստում են, շոր մի մասը պատրաստում է գնալ, մի մասը պատրաստում է մնալ, ես չգիտեմ, հարցխնդիրներ շատ կան, մենք 23 հարց ենք առնում, առաջ քաշը, Հայաստանին այդ խնդիրները էլի զուգահեռ առաջի հարցի հետ, առաջի ուղղության հետ աշխատել, եւ երրորդ խնդիրը դա արտաքին խնդիրներն է, դա քաղաքական արտաքին այլ պետությունների եւ Սփյուռքը, Սփյուռքի դեր նշանակություն, եւ ոնց մենք պետք է բանակցությունները վարենք այսօր այս վիճակում, որ մենք մաքսիմում արդյունավետ դուրս գանք այն պայմաններից, ինչ որ մենք ունենք, եւ որտեղ օգնությունը մենք հասկացանք, տեսեք ամբողջ դիասպորա օգնություն ցույց տվեց, շատ շնորհակալ եմ բոլորիս, ես եմ ինձանից մոտ 175 միլիոն դոլար, դա շատ է, քիչ է, դա բավարար չի, դա երևի շատ է, շնորհակալ եմ այն մարդուն, որ 1 միլիոն ռուբլի կամ 1 ռուբլի ա տվել, հայերի միությունը բոլոր իրար հետ հարյուրավոր միլիոններ ա ուղարկել, մեր մեկը 40 միլիոն, մեր մասնաճյուղը մեկը 60 միլիոն, մեկը 5 միլիոն, ամեն մեկը ուղարկել է, բացի այդ ուրիշ օգնություններ, ինքնաթիռներ առաջորդվանից մենք աշխատել ենք, մասնակցել ենք, բայց դա բավարար չի, մենք հասկացանք այսօրվա տված վնասը, այսօրվա մեր եղած վիճակը, մեզ պետք է էվոլյուցիոն մոտեցում, եթե մենք էվոլյուցիոն մոտեցում ցույց չտանք եւ չկարողանանք մենք դուրս գալ այս կրիզիսից այդ երեք ուղություններով, մենք գիտեք 5% 25% 300% աճի դեպքում մենք կրիզիսի մեջ ենք լինելու, մենք այնքան ամեն ինչից հետ ենք մնացել, այնքան բոլոր հարցերով, սկսած անվստահության հարցով, սկսած բարոյական հարցերով, տնտեսական, քաղաքական, բոլոր ռազմավարական, բոլոր ուղություններով մենք այնքան ամեն ինչից հետ ենք այսօր, այնքան շատ բաներ պարզվեց, որ մեզ եթե էվոլյուցիոն մոտեցում ցույց չտանք, ես չեմ պատկերացնում, թե ինչ կարող ալինել, մեր ժողովուրդը մեղք է, մեր ժողովուրդը շատ լավն է, մենք պետք է ծառայենք ժողովրդին, ոչ թե ժողովուրդը մեզ ծառայի, մենք պետք է ռիա խոսքերը չի, գիտեք ինչ կա, ես ձեզ սիրում եմ, դուք պետք է շուտ անեի, ոչ, այսօր այդ դրա ժամանակը չի, մարդիկ այսօր են ուզում օգնություն ստանալ, դե պատկերացրեք այ միքին ասում է երկու երեխան տեղը չգիտի, դուք պատկերացնում եք դա ինչ է նշանակում իր երեխաները, այսինքն անհայտ կորածների, անհայտ կորածների, դա դուք պատկերացնում եք որ դա ինչ է, դուք պատկերացնում նա պետքա պատասխան ստանա, դուք պատկերացնում պետքա լինեն ֆսիխոլոգներ եւ համապատասխան մարդիկ կառավարության կողմից, որ իրանց այդ ճիշտ կարողանա խոսաբացատրի եւ ասի, եւ այդ ուղությամ պետքա գործեր արվի, մենք բավականին ժամանակ ենք գործել, մենք երեք մի բան ասեցինք որ մենք ժամանակ չունենք, դե տեսեք ասում են սիպտակ եւ սև, այլ ուրիշ գույն գույություն չունի, բայց մնացած գույները, ես օրինակ ոչ սիպտակ եմ, ոչ էլ սև եմ, ոչ էլ ոչ, ես իմ գույնն ունեմ, իմ մոտեցումներն ունեմ, դրա համար համաշխարհային հայկական կոնգրեսը, հայերի միությունը ձեռնարկեց այդ կլոր սեղանը, հավաքելով ինտելիգենցիան, մենք հայտարարություն ենք արել բոլոր տեղերը կա, հավաքելով մենք ասացինք այս խնդիրները ինչ պետք կաներ մեխանիզմները, որ մենք անմիջապես մենք արդեն ուշանում ենք, այսօր գիտեք ինչ ուշանալու ցիտուացիա, ներողություն ես չեմ արել, պետքա մի քիչ շուտ անել, դա չի անցնում, դա երիկա բավարար է, մեղք են մեր ժողովուրդը, մենք պետքա օնլայն ռեժիմով 24 ժամ ծառայեն, ով որ պատասխանատու է ծառայեն ժողովրդին, պետքա ամեն ռոպե իրանք իմանան ինչ են անելու, բոլոր ամեն դեպքում բոլոր ուղություններով մենք պետքա ունենանք 1 2 3 տարբերակ, եթե մի բան չեղա մահանան չի, ռուսը չտվեց, ամերիկացին չտվեց, եվրոպան չտվեց, դա մահանա է, դա խափապայությունն է իր ժողովրդի արչև, կամ հին առաջ մերեք մոռանանք ամեն ինչը, ես ասացի, մենք այդ դրանք վերադառնանք, այսօր մենք օգնություն ցույց տանք, այսօր մարդիկ բան օգնության կարիք ունեն, այսօր մարդիկ գիտեք հազարավոր մարդիկ ստրեսի մեջ են, կորցրել իրանց երեխաներին, մեկը պատկերացնում եք պաժար անցած տան մեջ, տունը վառվել է, մի ասում են ինչ-որ մարդիկ կան, բայց չգիտեմ որտեղ են, ինչ են, իրանք պատկերացնում են դրա ցավը, իրանք զգում են դրա ցավը,
Աստված հերու պահի, որ դա կրկնվի կամ մեկը զգա, որից ես չեմ ուզում, որ զգա, տեսա։ Պարոն Աբրահամյան, ձեր նշացողությունների մեջ կա նաև փախստականները, որովհետև հազարավոր, տասնյակ հազարավոր փախստականներ կա։ Ուրեմն պարտադիր, ես որ ասեցի, մենք մոտ 47 կետ, հիմա մենք փախստականների հարցը, դե հիմա Ղարաբաղի մասն ենք խոսում, ասում ենք, ես իմ պահենք, այո, փախստականները, եթե Ղարաբաղի բնակության թիվը չկրկնապատվի, չերապատվի, առաջվա մեր 180,000 չգիտեմ ինչ թիվ, որ ասենք, որ եղել են, մենք Ղարաբաղը չենք կարող պահել։ Փախստականներին պետք է հետ վերադարձենք։ Ինչ է նշանակում փախստականներին հետ վերադարձնելը։ Մենք պետք է մի բան հասկանանք։ Իրանք էլ են ստրեսի մեջ։ Իրանք հիմա ապահովում ենք իրանց անվտանգությունը։ Առաջի հերթին, դա շատ կարևոր հարց է։ Ապահովում ենք թե ոչ։ Այո, ապահովում ենք։ Եվ որպեսզի մենք կարողանանք իրանց բացատրենք, իրանց ասենք, այո, դուք պետք է հետ վերադառնաք։ Երկրորդը, մենք ապահովում ենք իրանց կենցաղը, դեմը ձմեռը, իրանք որտեղ են ապրելու։ Կա ջուր, կա ուտելիք, կա եսիմինչ, կա աշխատանք։ Գիտեք, ամեն մի կետը ունի իր ենթակետեր, ամեն ենթակետը ունի իր ենթակետերը։ Մենք այսպես որ ասենք, պետք է իրանք, իհարկե պետք է մենք աշխատենք։ Մենք այսօր բոլորս պետք է միանանք, պետք է լինի մի ղեկավար, որ ամբողջ ազգը, ամբողջ թիմը, ամբողջ 10 միլիոն ժողովրդի ղեկավար դառնա։ Այսօր չպետք է ասեմ, պարտիայից եմ, ես իմ որտեղից եմ, սրան եմ, ես ուժին եմ պատկանում, ինձ ես մարդն օգնում։ Ոչ, մենք պետք է համախմբենք այն լիդերի շուրջը, որպեսզի նա տանի առաջ։ Եվ նա պետք է, եթե նա վերցնում է իր վրա պատասխանություն, ինքը ցույց է տալիս, եթե ցույց է տալիս իր ճանապարհային քարտեզը, ինքը պետք է ասի, որ այո, կատարելու եմ, այո, մենք առաջ ենք գնալու։ Պետք է ասի, ովքեր են, եթե ես ասում եմ, այո, ես իր վրա պատասխանություն եմ վերցնում, քաղաքական խնդիր է, ես պետք է ասեմ, որն է իմ քաղաքական ուժը։ Դա իմ քաղաքական ուժը, Եվրոպան, Ամերիկանը, քաղաքական, որ երկրներն են, որ մենք պետք է համագործակցենք, որ երկրներն են, որ մենք պետք է ունենք, ասեմ, ստրատեգիկ պարտներներ, տարբեր հարցեր կան, եւ այդ մարդիկ պետք է իրանք ասեն, ոչ թե իմ ասել, ես ասեցի, դուք ինձ հավատացիք, այսօր մենք բոլորս հավաքտը կործրել ենք, ցավոք սրտի, մենք պետք է արդեն վերաստուգենք, ստուգենք մի քանի անգամ, չսխալվենք, այսօր երկիրային վիճակի մեջ է, մենք պետք է հանենք, մեզ բոլորիս արժեքազրկել են, մեզ բոլորիս մենք տարել ենք մեզ պարտություն, մեր բոլորի համար շատ դժվար է։ Գիտեք, 30 տարվա առաջ գործերը, ես չեմ ասում, թե ինչա, դե ինչով վերջացավ, այս ցի հայտարարակ վերջաց, վերջակետ հնարավոր չէ, հարցը մեր տալը տերիտորիան չտալը չի, հարցը նա չի, որ ինչ-որ մեղավոր կամ այդ մասը մենք խոսանք, եւ մենք ամեն առանձին, գիտեք, քանի որ ձեր ժամանակը շատ արիթ կլինի, հա, ես մի հատ կարճ հարց տամ այնանով տնտեսության մասին, հա, մենք ասում ենք, դուք եկել եք մի քանի անգամ այս տաղավարում, որ առանց այդ էլ, առանց կորոնավիրուսի, առանց պատերազմի տնտեսության վիճակը բարվոք չէր Հայաստանում, եւ պետք էին միլիարդավոր, ուրեմն, ներդրումներ դեռ առանց պատերազմի եւ առանց կորոնավիրուսի։ Հիմա պետք է տասնյակ միլիարդավոր ներդրումներ, որ տնտեսությունը առաջ գնա։ Դուք կամ բոլոր հայերը, բիզնեսմենները, եթե դուք ձեր ամբողջ գումարները ներդնեք, միևնույն է, չեք կարա։ Ինչ է պետք անել։ Դե հենց հետա, տեսեք, շատ ինքն կարևոր հարց եք տալիս։ Ես հարցի մի մասը սկզբից ասեցի, որ այսօր մեր դիասպորը տվեց 175 միլիոն։ Եթե մենք տանք երապատիկ, չէ՞ հիմա, դնեն ամեն ինչը, դա էլ բավարար չէ։ Մենք պետք է գտնենք քաղաքական ուժ, մենք պետք է գտնենք սայուզնիկներ, տեսնենք ու մետ ինչ ներդրումներ են անելու։ Ես այդ ժամ, ես 15 թվին այդ մասին աշխատել եմ եւ մտածել եմ։ Ես մի հատ օրինակ բերեմ, պարզ օրինակ։ Ռուսաստանը պայմանագիր կնքեց Կիրգիզիա հետ 12 միլիարդ դոլարի ներդրումների։ Դա ինչ ժամանակ ես ասում էի Սերժ Սարգսյանին, որ մենք Ռուսաստանի հետ կարողացել են պայմանավորվել, որ մեզի մեր մոդել դրվի այդպեսի։ Տեսեք, 15 միլիարդներ դոլարի մասնախոսքը դրամ չի, ներդրումներ։ Մենք պետք է գտնենք փոխշահավետ մեր պարտներներին, որպեսզի համագործակցենք։ Այդ հնարավորությունը ունենք, Եթե դուք հիշում եք, այստեղ կար, մենք տաղավարում հանդիպեցինք Դավիթ Նազարյանի հետ։ Նա մեծ ընկերության տնորեն է, ինքը մեծ գիտության աշխատող է, անվան համասրանքը հայերեն սովորում եւ այլ եւ այլ։ Մենք այստեղ էինք, մենք փորձում ենք միկրոէլեկտրոնիկ կենտրոն կառուցել։ Մենք այդ մասին աշխատեցինք, արեցինք։ Ցավոք սրտի, դա էլի մնաց գործի վրա։ Ես այ կարող եմ հիմա ձեզ տալ հետագայում այդ բոլոր ստորագրած թղթերը, Ռուսաստանի, ամերիկացիների հետ պայմանավորվել էինք ամեն ինչը։ Գիտեք, այստեղ շատ մի կարևոր խնդիր կա, պատճառներ են, թե ինչու չէ։ Ես ուզում եմ այդ պատճառները վերանան։ Ազգը մի օր ստոպը սեղմի, մի օր չարությունը, նենգությունը, ատելությունը պահիրա մեջ, կամ մի տանենք, մի մեզ փոսփորենք, թաղենք այդ ամեն ինչը, մի մեծ քար դնենք, որ չկարողանան շրջ հանեն այդ։ Եկեք իրար հետ միասին այս երկիրը կառուցենք, եկեք ծառայենք ժողովրդին, ոչ թե մենք ժողովրդից վերցնենք, այլ ժողովրդին տանք։
մեր ուժերը, մեր հնարավորությունները, մեր ամեն ինչը ներդնենք, որպեսզի այդ երկիրը կառուցվի։ Եվ որ մենք կարողացանք դա անենք, սա այս երկիրը կլինի ծաղկուն էվոլյուցիոն շատ արագ։ Իսկ ինչ ճանապարհը, որ մինչև հիմա այսօր էլ, այսօրվա վարչապետն էլ եւ դրանից առաջ բոլորը, ինչ ճանապարհ որ իրենք գնացել են կամ գնում են, դա ճանապարհ չի։ Մենք կմնանք աղքատ, մենք կմնանք մինչ ուզողի դերում, մենք կլինենք արժեքազրկված եւ այլը եւ այլը։ Մենք չենք ունենա հզոր բանակ, մենք չենք ունենա լավ գիտություն, մենք չենք ունենա համապատասխան աշխատանքային տեղեր, որ այստեղից չգնան։ Մենք այդ ամենը եւ այդպես տասնյակ հարցեր։ Գիտեք, մեր 20 ռոպեն այնքան քիչ է, որպեսզի մենք կարողանանք գլոբալ խնդիրներ լուծելու եւ քննարկելու։ Սա խնդրեմա։ Եվ որ ժամանակ կլինի, ես մեծ ուրախությամբ ես ցույց տամ երեւի մի օր գամ պետք է հարմարեցնենք մի անգամ մանրամասն խոսենք դրա մասին։ Մանրամասն խոսենք։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հեռանկարի տաղավարում էր Ռուսաստանի Հայերի Միության և Համաշխարհային Հայկական Կոնգրեսի նախագահ Արա Աբրահամյանը։Եվս մեկ դադար մեր եթերում, որից հետո կխոսենք այս թեմաների մասին։ Ինչ է նշանակում Արցախի անկախության բանաձևը, Ֆրանսիայի խորհրդարանն ընդունեց 5 պատգամավորների ներկայացրած օրինագիծը։ Անդրաժեշտ է բարելավել ներդրումային միջավայրը, վարչապետ Փաշինյանը շարունակում է հանդիպումները գործարարների հետ։ Ռազմական դրությունը դեռևս կպահպանվի, ազգային ժողովի հանձնաժողովը մերժեց Լուսավոր Հայաստանի առաջարկը։ Համավարակի վիճակագրական տվյալները, կատարվել է 4198 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1563 նոր դեպք։ Մահացել է Դիեգո Մարադոնան, արգենտինացի լեգենդար ֆուտբոլիստը, 60 տարեկան էր։ Շարունակում ենք թողարկումը։ Ընդամենը 1 ժամ առաջ Ֆրանսիայի Սենատն ընդունեց Արցախի ճանաչելու անհրաժեշտության մասին բանաձևը։ Այն ընդունվեց 305 կողմ 1 դեմ ձայներով։ Քվեարկությանը մասնակցել է 336-ից 306 սենատոր։ Բանաձևը հեղինակել են 5 սենատորներ։ Մինչ բանաձևի քվեարկությունը լայնածավալ քննարկում է տեղի ունեցել, որի որոշատվածներ ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Այս բանաձևը հիմնարար բանաձև է, այն ստորագրվել է քաղաքական բոլոր ուժերի կողմից։ Սա ցույց է տալիս մեր ընդհանրությունը, սա գուցե նաև մեր պատկերացումն է Ֆրանսիայի դերակատարման մասին։ Այն բացառիկ դերը, որը պարտադրում է համաշխարհային հարցերով զբաղվել։ Ես կարծում եմ, վստահ եմ, որ այն, ինչ Արցախում տեղի է ունենում, մեզ վերաբերում է։ Այն տեղային նշանակության հակամարտություն չէ։ Մենք պարտավոր ենք դիրքորոշում արտահայտել համապատասխան մեր համոզմունքների, մեր շահերի և մեր արժեքների։ Եվ պատիվ կբերեր Ֆրանսիայի Հանրապետությանը այն, որ Լեռնային Ղարաբաղը ճանաչվեր։ Պետք չէ թաքնվել դիվանագիտության հետևում։ Սա տեղային նշանակության սահմաններից դուրս հակամարտություն է և այն պատճառով նաև, որ պարոն Էրդողանի Թուրքիան էլ մեծ ներգրավվածություն ունի իր ծավալապաշտությամբ, իսլամիստական քաղաքականությամբ։ Ամեն ինչ իր անուններով կոչենք, դա թե այստեղ, թե աշխարհում սպառնալիք է խաղաղության ու հենց մեր շահերի դեմ։ Այդ ռեժիմն է, որ հենց զինել է ադրբեջանական բանակին։ Այդ ռեժիմն է, որ մի շարք տարածաշրջաններում հրահրում է մի շարք տեղային հակամարտություններ Լիբիայի անապատներից մինչև Կովկաս։ Այն սպառնում է նաև Եվրոպայի կենտրոնում ապակայունացնել իրավիճակը, որքան դեռ ագրեսիա է պետք մեզ, որպեսզի Եվրոպան դուրս գա թմբիրից, որպեսզի իսկապես պատժամիջոցներ լինեն ոչ միայն դիվանագիտական, այլև տնտեսական։ Երևանի կենտրոնում մի մեծ հրապարակ կա, որ գիտեն բոլոր հայերը։ Այն անվանում են Ֆրանսիայի հրապարակ։ Դա նաև խորհրդանշում է հայ-ֆրանսիական անխզելի կապը։ Այդպիսի մի խորհրդանիշ է նաև այս բանաձևը, որը միաձայն հավանության է արժանացել, և այդ բանաձևով է արտահայտվում հայ ժողովրդի հետամերաշխությունն ու բարեկամությունը։ Դարերի վեր լինելով Հայաստանի բարեկամը, Ֆրանսիան ինչ է արել այս ողբերգությունից խուսափելու համար, և ինչ է պետք հայերի իրավունքն ու մի փոքր հույսը վերադարձնելու համար։ Լեռնային Ղարաբաղի այս հարցում Ֆրանսիան պետք է միջնորդի իր դերը իրականացնի, սակայն բռնությունների պայմաններում մենք փակուղու մեջ հայտնվեցինք և անզոր գտնվեցինք։ Տեսնելով, թե ինչ է անում Թուրքիան մեր ձավոր արևելքում, Լիբիայում, մենք գիտեինք, որ նա կանգ չի առնի, բայց ինչ ենք արել մենք բացի հայտարարություններից, ինչ է արել Եվրոպան, որը պարակտված է իր տարաձայնությունների պատճառով, որը մեկ անգամ ևս ցույց տվեց, որ Եվրոպան քաղաքական ուժ չէ և հետևանքները շատ վատ են լինելու։ Ուժի գործադրումը թույլ է տվել փոփոխել սահմաններ, որոնք պիտի փոփոխվեին միայն բանակցությունների միջոցով։
Վեց շաբաթ Լեռնային Ղարաբաղը բախումների առարկա է դարձել։ Այն մեկ դարի պատմություն ունի, որը դեռ չլուծված է։ Ինչպես կարելի է պատկերացնել, որ 21-րդ դարում այսպիսի ահավոր գործողություններ կարող են իրականացվել մարդու նկատմամբ։ Սոցցանցերում նույնիսկ այդ բարբարոսական առարկներն էին ցույց տալիս, ի ցույց դնելով էթնիկ ատելությունը։ Կարծում եմ առաջնահերթ է, որ այն զինվորականները, որ նման բարբարոսություն են իրականացնում, դատվեն հենց այն երկրների կողմից, որոնց նրանք ծառայում են։ Բայց միջազգային իրավունքը խախտվել է պատերազմական գործողությունների և բռնությունների միջոցով։ Բռնության դիմելը անընդունելի է, և ՄԱԿ-ը պետք է պահանջի, որ այդ սկզբունքները պահպանվեն։ Կարևոր է, որ հետաքննություն իրականացվի այդ առարկների, մասնավորապես քաղաքացիական անձանց և բնության նկատմամբ արգելված զենքերի օգտագործման փաստով։ Portant sur la nécessité de reconnaître la République du Haut-Karabakh. Ես ուրախ եմ, որ բազմակուսակցական մոտեցում է եղել այս հակամարտությունը բազմաթիվ պատճառներ ունի աշխարհակաղաքական, տարածքային եւ այլն, բայց ոչ կրոնական։ Սա տարածաշրջանային հակամարտություն է, որը ներառում է Թուրքիային ու Ռուսաստանին։ Նոյեմբերի 10-ից հետո առաջնայինը բնակչության անվտանգությունը ապահովելն է, փախստականների հարցը։ Շատ կարևոր է Լաչինի միջանցքի ապահովումը, միջազգային վարձկանները պետք է հետ ուղարկվեն, միջազգային հանրությունը պետք է հետևի հայկական ժառանգության պահպանմանը։ Բնականաբար պետք է նաև արգելված զենքերի օգտագործման հարցով միջազգային հետաքննություն։ Ֆրանսիան պետք է վերակտիվացնի իր աշխատանքը Մինսկի խմբում։ Մեկ դար առաջ 1918-ից 1920 թվականներին Օսմանյան կայսրությունը ստորագրում էր Սևրի պայմանագիրը։ Այն ենթադրում էր քրդերի համար ինքնավարության, իսկ հայերի համար անկախ պետության ստեղծումը։ Հայերի համար այն պետք է լիներ ապաստան, մի ժողովրդի, որի մի մասը 1.5 միլիոնը ցեղասպանվել էր։ Այնինչ Սևրին հետևեց Լոզանի պայմանագիրը, որը թույլ տվեց, որ արևմտյան հատվածը կցվի Թուրքիային, իսկ մի մասն էլ խորհրդային միությանը միացավ։ Ավելի ուշ Ստալինը Լեռնային Ղարաբաղը եւ Նախիջևանը կցեց Ադրբեջանին։ Հենց սա է պատճառներից մեկը, որ մեկ դար անց այս իրադարձությունները տեղի ունեցան։ 1991-ին Լեռնային Ղարաբաղը իր անկախության մասին հայտարարեց, օգտվելով ինքնորոշման իրավունքից։ Դա արվել էր բացառապես ժողովրդավարական իրավական գործընթացով, եւ դա պակաս լեգիտիմ չէ, քան Ադրբեջանի հռչակած անկախությունը։ Եվ այս բանաձևով Սենատը հենց դա է պահանջում։ Azerbaijan est le premier partenaire. Արցախի անկախությունը անհրաժեշտ է, դա առաջին քայլն է, որ հայ ժողովրդին պաշտպանեն էթնիկ զտումից։ Սպառնալիքի տակ է իր իսկ գոյությունը։ Քրիստոնեական ամենահին երկիրը վտանգված է Թուրքիայի Սուլթան Էրդողանի ծավալապաշտական նկարտումների պատճառով, որովհետև առանց նրա Ադրբեջանը չէր սկսի եւ առավելևս չէր հաղթի այս պատերազմը։ Թուրքիայի էքսպանսիոնիզմը հիմնված է Օսմանյան կայսրությունը վերականգնելու Թուրքիայի երազանքի վրա։ Կիպրոսից ու Հունաստանից հետո Հայաստանի հերթը եկավ եւ կարծում եմ սա նշանակում է, որ ժամանակն է դուրս գալ Թմբիրից եւ դատապարտել ու պատժել Թուրքիային։ Սակայն դա նշանակում է, որ պետք է դուրս գաք ձեր երկակի դիսկուրսներից, դառնաք դերակատարներ, իրական դերակատարներ։ Դեռ կա ճանապարհ, որպեսզի վերագտնենք մեր արժանապատվությունը, արժանապատիվ լինենք եւ արդարացնենք հայերի վստահությունը։ Սեպտեմբերի 27-ին Կրկին ռազմական գործողություններ սկսվեցին։ Ադրբեջանը Կրկին պատերազմի մեջ մտավ Հայաստանի հետ, եւ այս ամենը ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի կողմից էր կազմակերպված։ Միջդեռ այստեղ կառավարությունը թաքնվեց Մինսկի խմբի չեզոքության հետևում։ Այն Մինսկի խմբի, որը գոյությունն էր ոչ թե չեզոքության, այլ նոր էթնիկ զտումը կանխելու համար։ Ֆրանսիան իր պատմության ընթացքում միշտ ճնշվածներին է պաշտպանել։ Երկրի նախագահը նշեց, թե ով է մեղավոր, սակայն ոչ մի օգնություն չտրվեց։ Հումանիտար փոքր օգնություն ցույց տրվեց, բայց ոչ մի բանաձև չընդունվեց, ոչ մի բան չարվեց։ Բարերը շատ քիչ են, երբ հազարավոր հայեր են ուղակի ոչնչացվում։ Համարձակ լրագրողները արձանագրում էին հայերի խեղված մարմինների, անընդունելի տեսանյութերի մասին։ Ադրբեջանը ֆոսֆորային զենքեր էր կիրառում։ Մնալ չեզոք, երբ Թուրքիան զինյալ վարսկաններ է ուղարկում, մնալ չեզոք, երբ Թուրքիան եւ Ադրբեջանը էթնիկ զտումներ են իրականացնում։ Չեզոք մնալ նշանակում է լքել բարեկամ Հայաստանին, ականատես լինել ցեղասպանությանը։ Չեզոք մնալ նշանակում է օգնել թուրքա-ադրբեջանական դիկտատուրային եւ ոչ հայերին։ Արցախը հայկական տարածք է, հայկական հող է իր պատմությամբ, իր ինքնությամբ, եւ այդ ինքնությունը առավել քան սպառնալիքի տակ է, ինչպես օրինակ Դադիվանքը։ Մենք պետք է շատ արագ գործենք, որպեսզի պահպանենք Արցախում գոյություն ունեցող մարդկային գանձերը։ Եթե Ֆրանսիան ցանկանում է դեռ լսելի ու հարգված լինել, ապա պետք է գործի։
Ֆրանսիայի սենատի կայացրած որոշման արդի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-ում հետևյալ գրառումն է արել. Ֆրանսիայի սենատի կայացրած որոշումը պատմական է Արցախի միջազգային ճանաչումը մտնում է միջազգային օրակարգ։ Արցախի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել Ֆրանսիայի սենատում Արցախի հանրապետության ճանաչման մասին բանաձևի ընդունման կապակցությամբ, դրանում մասնավորապես ասվում է մեջբերումը։ Խորին երախտագիտություն ենք հայտնում սենատորներին եւ բոլոր անձանց ու կազմակերպություններին, որոնց ջանքերի շնորհիվ այս պատմական որոշման ընդունումը հնարավոր դարձավ։ Հատկանշական է, որ ի թիվս այլ կարևոր կետերի ընդունված բանաձևով սենատը դատապարտում է Արցախի դեմ սեպտեմբերի 27-ին սանձազերծված ադրբեջանա-թուրքական ռազմական ագրեսիա նահաբեկիչ վարձկան ների մասնակցությամբ եւ կոչ է անում Ֆրանսիայի իշխանություններին գործադրել հնարավոր բոլոր միջոցները ապահովելու 1994 թվականին հաստատված սահմանների վերականգնումը, որոնք ըստ էության ամրագրվել են Արցախի Հանրապետության, Հայաստանի եւ Ադրբեջանի կողմից ստորագրված հրադադարի մասին Երակողմ անժամկետ համաձայնագրով։ Կարևորում ենք Ֆրանսիայի սենատի համարձակ դիրքորոշումը կոչ անելու կառավարությանը ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը եւ այդ ճանաչումը դարձնել տևական խաղաղության հաստատման ուղված բանակցությունների առարկա։ Հուսով ենք, որ սենատի սույն որոշումը կներշնչի նույն բնույթի եւ նույն հզորության բանաձևերի ընդունմանը նախ Ֆրանսիայի ազգային ժողովում, ինչպես նաեւ աշխարհի այլ երկրներում։ Համոզված ենք, որ Արցախի Հանրապետության միջազգային ճանաչման գործընթացը նաեւ համապատասխանում է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների, այդ թվում Ռուսաստանի Դաշնության միջնաժամկետ եւ երկարաժամկետ շահերին։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը նույնպես հանդես է եկել հայտարարությամբ, դրանում ասվում է մեջբերումը. Ֆրանսիայի սենատի ընդունած բանաձևը կարևորագույն քայլ է Արցախի ժողովրդի կողմից իրականացված ինքնորոշման իրավունքի ճանաչման եւ Արցախյան հիմնահարցի արդարացի լուծման ուղղությամբ։ Այս որոշման Ֆրանսիայի ժողովուրդը եւ նրան ներկայացնող Ֆրանսիայի սենատը վերստինապացուցում են մարդու իրավունքների համընդհանուր քաղաքակրթական արժեքներին անշեղորեն հավատարիմ լինելու հանգամանքը։ Որոշումը վերահաստատելով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում բանակցությունների վերսկսման անհրաժեշտությունը ուղիներ է նախանշում Ադրբեջանի կողմից Թուրքիայի ու վարձկանների աջակցությամբ Արցախի ժողովրդի դեմ իրականացված ագրեսիայի ծանր հետևանքների վերացման համար։ Հատկապես կարևոր ենք համարում, որ որոշման մեջ իրենց հստակ արձանագրում են գտել Ադրբեջանի զինուժի կողմից միջազգային իրավունքի ու մարդու իրավունքների նորմերի խախտումները, ինչպես նաև Թուրքիայի ցավալապաշտական քաղաքականությունը։ Ֆրանսիացի օրենսդիրների կողմից Արցախի ժողովրդի ու Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ կարգավորման գործընթացի դեմ անցավոր ագրեսիայի անաչառ գնահատականը ու դատապարտումը ճանապարհ է բացում տարածաշրջանում երկարատև խաղաղություն հաստատելու համար։ Սենատի ընդունած փաստաթուղթը իրականում խորհրդատվական բնույթ ունի, կառավարությունն այն կարող է ընդունելի գիտություն, բայց այն պարտադիր չէ կատարման համար։ Իրավական որ փաստաթղթի գոյությունը կարող է նշանակել Ֆրանսիայի կողմից Արցախի պաշտոնական ճանաչումը։ Դեռ մի քանի օր առաջ Սենատում Հանրապետական ներկուսակցության խմբակցության ղեկավար Բրյունո Ռետայոն հայտնեց, որ Սենատը նոյեմբերի 25-ին կքննարկի Արցախի անկախության ճանաչման մասին բանաձևը։ Միայն Արցախի Հանրապետության անկախությունը կարող է հուսալիորեն երաշխավորել Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքներն ու ազատությունները եւ պաշտպանել թուրքական իսլամիստական էքսպանսիայից։ Բանաձևը հեղինակել է 5 սենատոր, այնինչ ներկայացված է գործնականում միայն խորհրդատվական բնույթ ունի։ Սա նշանակում է, որ Ֆրանսիայի կառավարությունը որոշումը ընդունում է իգիտություն, սակայն պարտադիր չէ կատարման համար։ Ինչ պետք է անել, որպեսզի օրենքի ուժ ունեցող փաստաթղթի վերածվի։ Սպուտնիկ Արմենիային այս հարցով մեկնաբանություն է տվել Հայաստանի Հանրապետության նախկին արտաքին գործերի նախարար եւ Ֆրանսիայում նախկին դեսպան Էդվարդ Նալբանդյանը։ Ֆրանսիայի կողմից պաշտոնական ճանաչման համար հատուկ օրենք ընդունելու կարիք չկա, բավարար է տվյալ հարցով կառավարության որոշումը եւ այս որոշման հրապարակում արտաքին գործերի նախարարության կամ լիազորված համապատասխան պաշտոնական ներկայացուցչի կողմից վերբալ նոտայի կամ որևէ այլ ձևաչափով։ Արդյոք ֆրանսիական կառավարությունը մոտ ապագայում կգնա նման քայլի։ Պետք է նկատի ունենալ, որ այսօրվա դրությամբ Ֆրանսիայի հասարակական կարծիքը Լեռնային Ղարաբաղի ճանաչման վերաբերյալ գործնականում ազգային կոնսենսուսի է վերածվում։ Դեռևս հոկտեմբերի կեսին Ֆրանսիայի խորհրդարանի ստորին պալատ էր ներկայացվել Արցախի Հանրապետությունը ճանաչելու մասին օրինագիծ։ Այն առաջինը ստորագրել էր սոցիալիստական կուսակցության ներկայացուցիչ Ֆրանսուա Պուպոնը, այնուհետ նրան միացալ նաև այլ պատգամավորներ։ Համահեղինակները 3 տասնյակից ավելի ֆրանսիացի պատգամավորներ են, որոնք ներկայացնում են Ֆրանսիայի ողջ քաղաքական ներկապնակը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ճանաչելու կոչով Ֆրանսիայի կառավարությանը դիմում են Ֆրանսիայի տարբեր դեպարտամենտների, քաղաքային իշխանությունների տեղական մարմինները։
Ազգային ժողովում օրինագիծ ներկայացնելու զուգահեռ 3 տասնյակից ավելի խորհրդարանականներ նամակ էին հղել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին, կոչանելով ճանաչել Արցախի Հանրապետությունը։ Ընդամենը մի քանի օր առաջ Ֆրանսիայի ազգային խորհուրդը Արցախը ճանաչող բանաձև ընդունեց, կոչանելով կառավարությանը ճանաչել Լեռնային Ղարաբաղը։ Իսկ դեռ ավելի վաղ պատերազմի օրերին Նուվել Դաղմենիին տված հարցազրույցում Փարիզի քաղաքապետ Ան Իդալգոն այսպիսի դիրքորոշում էր հայտնել. Եթե ներկայիս հակամարտության միակ լուծումը Ղարաբաղի ճանաչումն է, պետք չէ երկմտել։ Ես անձամբ կողում եմ ինքնորոշմանը։ Պետք է սատարել Հայաստանին այս փորձության և պայքարի մեջ։ Փարիզից բացի Արցախի Հանրապետությունը ճանաչելու հայտարարություններ են արել ֆրանսիական տարբեր քաղաքներ՝ Վիեն, Ալֆորվիլ, Լիմոնե, Մարսել, Սենտ-Էտիեն։ Երեք այդ մասին հայտարարություն է տարածել Գրենոբլի քաղաքային խորհուրդը։ Այն որ ֆրանսիական հասարակությունում Արցախի ճանաչման ու ընդհանրապես Արցախին վերաբերող այլ հարցերում կոնսենսուս կա, վկայում է նաև մի քանի օր առաջ ֆրանսիական մշակույթի ամենատարբեր գործիչների կոչը։ Արցախին սատարող այդ կոչը տպագրվել էր Le Figaro ամսագրում։ Դրան միացել էր ավելի քան 120 գործիչ։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Հայաստան էլեկտրական ցանցեր ընկերության գլխավոր տնօրեն Կարեն Հարությունյանի, Գազպրոմ Արմենիա ընկերության վարչության նախագահ գլխավոր տնօրեն Հրանտ Թադևոսյանի, Ռենշին շինարարական ներդրումային ընկերության գլխավոր տնօրեն Էդուարդ Մարությանի, Նուշիկյան ասոցիացիա ընկերության հիմնադիր նախագահ Գարեգեն Նուշիկյանի հետ։ Քննարկվել են կառավարություն գործարար միջավայր կապի ամրապնդմանը, ներդրումային ծրագրերի շարունակականության ապահովմանը, տնտեսական լավատեսության վերականգնմանը վերաբերող հարցեր։ Ձեռք են բերվել կոնկրետ պայմանավորվածություններ։ Վարչապետի խոսնակ Մանե Գևորքյանն այսօր այցելել է կառավարության շենքի մոտ հացադուլ հայտարարած Գեղան Մանուկյանին, նա լրագրողներին ասել է, որ եկել է այցելելու իր գործընկերոջը։ Նա նաև ասել է, որ Նիկոլ Փաշինյանը նույնպես հետաքրքրվել է հացադուլավորների առողջական վիճակով, սակայն զբաղվածության պատճառով չի կարող այցելել նրանց։ Հիշեցնեմ, որ հոյդա անդամ Գեղան Մանուկյանն արդեն 3-րդ օրն է հացադուլ է հայտարարել Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Հետագայում նույն պահանջով հացադուլին միացել է նաև սահմանադրական դատարան Հայաստանի նախկին անդամ Կիմ Բալայանը։ Ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցությունն առաջարկում է չեղարկել ռազմական դրությունը։ Նախագիծն այսօր քննարկվել է ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովում։ Նախագծի հեղինակ Գևորգ Գորգիսյանը այն հիմնավորել է ռազմական դրության հիմքերի բացակայությամբ։ Իմ քայլը խմբակցության և կառավարության ներկայացուցիչները հավանություն չեն տվել այն ամբողջապես չեղարկելուն, առաջարկել են մեկ շաբաթով հետաձգել։ Լուսավոր Հայաստանի առաջարկը մերժվել է, ընդունվել է մեկ շաբաթով հետաձգելու առաջարկը։ Հրատապ ոտքի վրա այսպիսի նախագիծ չեմ բերում։ Ես իմ խոսքում էլ նշեցի, որ պետք էր պաշտպանական գերատեսչության հետ մանրամասն քննարկում ունենալ, և դա ենթադրում է նաև ձեր տված հարցի պատասխանը։ Անհրաժեշտ է շատ զգուշորեն մոտենալ դրության չեղարկման միանգամից դիտարկելուն, և պետք է դիտարկել դրա որոշակի անհրաժեշտ էլեմենտները, որոնք որ այս պահին էլ առկա են, և իրադրությունը այնպիսին է, որ պահանջ կա այս իրավակարգավորումները թողելու, ապա դրանք մնան։ Ռազմական դրության իրավական ռեժիմը հանելը շատ հեշտ է ու շատ կարևոր է այսօր մեր ժողովրդի համար։ Մենք հանելը շատ հեշտ է ու շատ կարևոր է, բայց եկեք նայեք մյուս կողմից, եթե մենք հանում ենք ռազմական դրությունը, ապա ինչպես է կազմակերպելու ծառայությունը մեր սահմաններում։ Մենք արդյոք կարող ենք այսօրվա դրությամբ կազմակերպել զորահավաքային զորակոչ և կազմակերպել պահպանությունը մեր սահմաններին։ Կարող ենք արդյոք, մտածենք այդ ուղղությամբ։ Մենք կողմ ենք, եթե հանում ենք իրավական ռեժիմը պայմանով, որ դա կազմակերպելու ենք փուլային տարբերակով։ Հիմա այս պահին եթե համենք, պատրաստ ենք դրան, թե պահենք մեկ շաբաթ հետո, երբ որ պատրաստ լինի կառավարության այդ որոշումները, իրականացնենք սա։ Ես դրամատիկ առաջարկը, գլխավոր շտաբի առաջարկը հետևյալն է, որ անմիջապես ընդունում ենք և իրավական ռեժիմը հանելու վերաբերյալ կառավարության որոշումը, անմիջապես ընդունում ենք վարժական հավաքների անցկացման վերաբերյալ կառավարության որոշումը երամսյա հավաքների։ Կառավարությունը երբ է պատրաստ լինելու, որ մենք նաև այս նախաձեռնության հեղինակին էլ մենք առաջարկենք, հետաձգի թե չհետաձգի։
միանշանակ պետք է հետաձգվի, այս պահին չեմ կարող հստակ ժամկետ ասել, թե դա 1-2 թե 1 շաբաթվա աշխատանքներ են իրականացնելու։ Ամսի 9-ից արդեն անցել է 16 օր, եւ այս ընթացքը կարծում եմ բավական է, որպեսզի կառավարությունը աշխատեր եւ մշակեր համապատասխան լուծումները, գիտակցելով, որ եթե ավարտվեց պատերազմը, մարտական գործողությունները, ապա ռազմական դրությունը պետք է չեղարկվի։ Պաստոն կառավարությունը 16 օրվա իրագործության արդարացում որպես մեզնից պահանջում է, որպեսզի մենք հետաձգենք, սպասենք, որ երբևէ կսկսեն աշխատել ու այս լուծումները կտան։ Ռազմական խնդիրների հետ կապված, ինչպես արդեն հասկացանք, այնտեղ խնդիրները լուծելի են։ Ես առաջարկում եմ ուղղակի հիմա կողմ քվարկենք, որպեսզի վաղը դրական հարցով մտնի։ Պատրաստ ենք նաև բացենք քննարկել այն առաջարկները, որոնք կներկայացվեն այս ընթացքում, թե մասնակի ինչ դարձնենք, ու նաև պատրաստ ենք քննարկել այն ժամկետը, երբ մտնի ուժի մեջ։ Ովքեր են կողմ պարոն Գյուրգիսյանի առաջարկը ընդունել, ովքեր են կողմ դեմ, պարոն Գյուրգիսյանի առաջարկը չանցավ։ Հայաստանում վերջին 1 օրվա ընթացքում կատարվել է 4198 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1563 նոր դեպք, այսպիսով հաստատված դեպքերի ընդհանուր թիվը հասել է 129085-ի։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 25619 պացիենտ։ Երեկվա ընթացքում արձանագրվել է կորոնավիրուսով 38 հիվանդի մահվան դեպք, եւս 6-ի դեպքում մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Մահվան դեպքերի ընդհանուր թիվը հասել է 2553-ի, որից 513-ը այլ հիվանդության պատճառով։ Առողջապահության նախարարությունը կորոնավիրուսային վարակով հիվանդացության վերլուծության արդյունքում պարզել է, որ վերջին 10 օրյակում հիվանդացության ցուցանիշն առավել բարձր է եղել Երևանում եւ Կոտայքի մարզում։ Այն գերազանցել է հանրապետական ցուցանիշը Երևան քաղաքում 1.5, իսկ Կոտայքի մարզում 1.1 անգամ։ Առողջապահության նախարարությունը բնակչությանը եւ հատկապես Երևան քաղաքի եւ Կոտայքի մարզի բնակիչներին հորդորում է բարձրացնել զգոնությունը համաճարակային անվտանգության կանոնների պահպանման նկատմամբ։ Մահացել է Արգենտինայի հավաքականի նախկին ֆուտբոլիստ լեգենդար Դիեգո Մարադոնան, 1986 թվականի ֆուտբոլի աշխարհի չեմպիոնը մահացել է 60 տարեկան հասակում։ Արգենտինայի նախագահ Ալբերտո Ֆերնանդեսը երորյա սուրք է հայտարարել Մարադոնայի մահվան կապակցությամբ։ Եվ վերջում եղանակային կանխատեսումների մասին, այն կներկայացնի Գագիկ Սուրենյանը, խնդրեմ Գագիկ։ Շնորհակալություն, Վաղ։ Մեր երկրի տարածքում գործող անտիցիկլոնային դաշտը վաղը որոշակիորեն կթուլանա, որը կուղեցվի անպամատության ավելացմամբ, այդ անպամատությունը դուք տեսնում եք արբանյակային լուսանկարի վրա, սակայն դա տեղումնաբեր անպամատություն չէ։ Հանրապետության ողջ տարածքում ամեն դեպքում առանց տեղումների եղանակը դեռևս պահպանվելու է, օդի ջերմային ֆոնում էական տատանումներ չեն կանխատեսվում, Արցախում օրը կանցնի առանց տեղումների, օդի ջերմաստիճանը Ստեփանակերտում գիշերը կլինի 0, ցերեկը +9 աստիճանի սահմաններում, Սյունիքում սպասվում է փոփոխական անպամացությամբ առանց տեղումների եղանակ, Հովիտներում գիշերը -2-ից +2 աստիճան է, ցերեկը 7-ից 10, նախալեռնային հատվածներում գիշերը -1-6 աստիճան է, ցերեկը 3-ից 8։ Զորի մարզում տեղումներ չեն կանխատեսվում, լեռնային բնակավայրերում գիշերը -7-8 աստիճան է, ցերեկը 4-5 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը -2-3 աստիճան է, ցերեկը 8-10 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Գեղարքունիքում գիշերը բացասական է ջերմաստիճանը բոլոր բնակավայրերում -3-8 աստիճան, բայց ցերեկային ժամերին այն դրական է +4-5 աստիճան տաքություն է սպասվում։ Կոտայքի լեռնային բնակավայրերում գիշերային ժամերի -7-10 աստիճան է, ցերեկը +4-5, նախալեռներում գիշերը -4-5 է, ցերեկը 7-8 աստիճան տաքություն է սպասվում։ Արարատյան դաշտում փոփոխական անպամացությունը կպահպանվի, բայց տեղումներ չկան։ Արարատի մարզում գիշերը 2-3 աստիճան է, ցերեկը 10-11, Արմավիրի մարզում գիշերը 3-4 աստիճան է, ցերեկը 9 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Հարագածոտնում գիշերային ժամերին լեռնային բնակավայրերում -5-10 աստիճան է, ցերեկը +5, նախալեռներում գիշերը 2-3 աստիճան սուտ է, ցերեկը +8-10։
Տավուշի մարզում օրը կանցնի առանց տեղումների, գիշերը 0-5 աստիճան է ցերեկը։ Օդի ջերմաստիճանը 6-ից 10 աստիճանի սահմաններում է 0-ից բարձր, լոռու մարզում գիշերը -4-9 աստիճան է, ցերեկը 7-ից 9 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Շիրակի հատվածում Աշոտսկում -10 է, մյուս բնակավայրերում -7-8 գիշերային ժամերին, ցերեկը 2-ից 5 աստիճան է։ Երևանում վաղը սպասվում է փոփոխական ամպամածություն, տեղումներ չեն կանխատեսվում, գիշերը մայրաքաղաքում -1-ից -3 աստիճան է, ցերեկը 8-ից 10 աստիճան տաքություն է սպասվում։ Շնորհակալություն Գագիկ, այսօր այսքանը, խաղաղ և բարի գիշեր բոլորիս։